Բարսելոնայում մտգտնվող Ծովափնյա Ալկանար քաղաքի այս շենքում ահաբեկիչները պահում էին ինքնաշեն պայթուցիկներ։ Ոստիկանությունը կասկածներ ունի, որ մարոկացիները մտադիր էին պայթյուններ իրականացնել, բայց վերջին պահին ամեն ինչ ձախողվել է, պայթուցիկները պայթել են, քանդելով ամբողջ շենքը, եւ ահաբեկիչներն ընտրել են վրաերթի տարբերակը։ Բարսելոնայի մոտ գտնվող մյուս քաղաքն է Կամբրիլսը։ Այստեղ ահաբեկիչները ցանկացել են շարունակել Բարսելոնայում կատարածը, ոստիկանները սպանել են բոլորին, նաև Բարսելոնայի վրաերթի հեղինակին։ Սկսվում են ձերբակալություններ, ահաբեկիչների համախոհներին հերթով հայտնաբերում են ամբողջ ցանցը վնասազերծվում է, բայց պարզվում է, որ նրանց ղեկավարած 22-ամյա իսլամիստը ազատության մեջ է եւ գուցե Ֆրանսիայում է թաքնվում։ Երեքին ձերբակալել են Գրիպոլիում, մեկին Ալկանարում։ Ընթանում է քննություն։ Ալկանարում տեղի ունեցած պայթյունների հետևանքով ահաբեկիչները կորցրել են խոշոր պայթյուն կազմակերպելու հնարավորությունը։ Բարսելոնայում էլ փողոց են դուրս եկել հակաիսլամիստները, երկիրը մուսուլմաններից պաշտպանելու համար պահանջում են փոխել միգրացիոն կանոնները։ Նույն ժամին ցույց են սկսել հակաֆաշիստները, պահանջելով տուրք չտալ ազգայնամոլությանը։ Բարսելոնայի կենտրոնում տեղի ունեցած ահաբեկչության վայրում մարդիկ շարունակում են ծաղիկներ խոնարել, դեպքի վայր են գալիս նաև մուսուլմանները։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։